Շնորհավորում եմ ձեզ ընտրվելու կապակցությամբ։ Իրականում դա մեծ ձեռքբերում է ոչ միայն եգիպտական կողմի համար, այլ բոլորիս համար, ովքեր որ աջակցում էին եւ շահագրգռ էին, որ իսկապես դուք ընտրվեք որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր քարտուղար։ Իհարկե նաև ինքը պատմական իրադարձություն է, արաբական տարածաշրջանից առաջինն եք, որ ընտրվել եք որպես ՅՈՒՆԵՍԿՕ-ի նախագահ։ Մենք ՅՈՒՆԵՍԿՕ-ին առանձնահատուկ ուշադրություն ենք դարձնում եւ կարեւորում ենք իր գործունեությունը, կապված մեր պատմամշակութային արժեքների պահպանման կարևորությունով։ Մեր պատմությունն այդպես է եղել, որ մենք միշտ այնպիսի իրավիճակներում ենք հայտնվել, որ կարիք ա եղել առանձնակի ուշադրություն դարձնել, բայց նաև շատ կորցրել ենք։ Երեկվա թանգարանի բացման արարողությունը, որ շատ տպավորիչ էր իհարկե, բայց դուք բոլորին, ոչ միայն Եգիպտոսին, Եգիպտոսի ժողովրդին, այլ աշխարհին եք վերադարձրել այդ հիշողությունները, այդ պատմությունը, որը 3000 տարվա կյանք ունի։ Եվ այդտեղ իհարկե ձեր անձնական ներդրումներ կա։ Դուք ամբողջ աշխարհից այստեղից տարված պատմական արժեքները հետ եք բերել եւ այս թանգարանում էր այդ ամեն ինչը։